ձերքերը չի արդեն հետում, չեմ կալում, նա պետ անտեր ողակիս դնեն սրա վրա, ուրիշ բան չեմ խնդրում, հա։ Ինչ ողակա էտի։ Ես հետևը, ես հետևը մի մասը, հա։ Հելում եմ ողակի, մեզ դվիգը կետ, հա։ Ինքը պրգում ես անտերը, ասեն չեմ կալում, ոչ ուտե։ Ինչ պիտի անեմ ես, սատ եմ, որ բաղտան չլեմ լեղնային Ղարաբաղում, 93-94-ը, ում համար մեր ազգի համար։ Դուք տուն չունեք հոպար։ Ոչ։ Ուսնեք։ Ես ասաստա բանությունոց ես։ Չէ, բան չուս մի տվեք։ Երկար ժամանակա դուրս եք ապրում։ Ական մի տարի է, ինչ է ուտարի։ Բայց ձմեռը որտեղ եք քնում։ Չտեղ, Կալյասկիս վրա։ Իս գոզը։ Բայց չեմ գոզել իմ մարկայնությունը, իմ հայությունը, իմ հայ լինելը։ Ես վիճակից հենց նա թուրքի կողքը կտրեց։ Հիմա ձեզ ինչ ապետ որ չունեք, ինչ եք ուզում։ Ինչ ինչ ունեմ։ Չէ, ես պահին, որ ասում եք ուզում։ Ես պահին, մի կետոր հասախ, մազգային վերաբերմունք, լեգեն մեր հապուտ տեղաշով։ Տեղաշով։ Այո, ես չեմ ամաչում, նայելով մազկան ծերեսին, որից մնում են, հող են տալի, ես չեմ խմում, չեմ հազվում, չեմ ազվում, դեղեր եմ ազվում, խմամ, որ չսատկեմ, հզում ապրես, հրմ ճայել եմ էլ իծնուց է, նմ մետ չի ինձտվում ա։ Աննը ոնց է։ Տարուն է։ Երևանից եք։ Հայունից եմ, Եղվարդից եմ։ Չէ, դու կամ մեծր նաններից կզնեք, կամ Ֆրանսիայից, կամ Եվրոպայից։ Չէ։ Հայաստանը չի օգնում ոչ մեկին։ Ես օգնում եմ։ Զարմանալի բան է, որ մնացել է Հայաստանում մարդ կախ։ Որը որ կարում է օգնի մարդ կան։ Զարմանում եմ։ Ես դես սիգար էտ։ Դպարակ չեմ։ Ոչ ինչ, կեր։ Գնեմ կովքը, թե գնեմ ստով։ Ես, գտան են։ Սահում։ Ոչ։ Այն ես է, հոտա չէ։ Ես էլ այդյալա, գիշերը կցեզ վրետ։ Ասպաս տուրերս եկին, ամենայն իրաձրկը երբեք չխաշի։ Ես մեն մի բան կալամ ասեմ, որ երբեք չեմ կարացես, փոխանցում սան ես աղմերի չէ։ Միայն մի բան, որ աստված և հասկացող մարդիկ փոխհատուց են ձեզ։ Հոպար ջան, այդ Կայլյասկի բանը ի՞նչ արժի, որ ասում եք։ Անգա։ Ի՞նչ արժի։ Անգա։ Ինչքան կարող է։ Մոտ 60-ի մոտ։ 60,000 հայկական դրամ մի նկատել մեր։ Ես մոտ հետ նկատել մետի։ Ձեր անունը ոնց է։ Տիգրան։ Տիգրան ջան, ես ձեզ 60,000-ի փոխանցի փոխարեն փոխանցում 100,000 դրամ։ Չէ, չէ, չէ։ Վերցրեք, վերցրեք։
Հերցեք, եթե գետ ամեն ինչ կառնեք։ Մենք կփնեմ միացեք, չէ։ Հերցեք։ Եթե կառնեք։ Բայց ես ձեզ ետ տամ այդ փողը հետ։ Իսկպես չի ոչնում։ Չէ։ Չէ։ Երաշքի, ես ժիվույ եմ, ատա ժիվույ եմ, իսկ ես համարը կտակին։ Կտամ։ Եթե կետ ամեն ինչի կարնեք, դեզ առողջություն։ Միտե Հայաստանում մնացել եմ աղտել ձեր։ Առողջություն քեզ, միլացի։ Հաջող հոպար ջան, գնացինք, հաջողեց, լավ է։ Հաջողեցինք, հաջողեց։